Fanta. Ham uguin. Evduka sira harves ais narangjin. Vorsako Fanta. Tervit khela hek hamin. Nescafe Gold Surge. Hagetsats buirov yev harust hamov. Harazate tsankatsatsin. Ankakh neranits te inch lezov e khosum yev inchi masin e lrum. Nescafe Gold. Parzapes mi bajak surge che. Այն կարող է շատ բամփոխել։ Մաքսիմում համ առանց շաքար։ Ճիշտ որոշում։ Նայստեղ է, նայստեղ է, եկեք հարցազրույց վերցնենք։ Ընտրություն, որ արժե տոնել։ Pepsi Zero, ճիշտ որոշում։ Կայուն բծերի պատճառով լվացքի մեքենայից կարող է հանդերձարանին բնորոշ հոտ գալ, քանի որ կեղտը կուտակվում է եւ տհաճ հոտ առաջացնում։ Նոր Persil Deep Clean, նրա յուրահատուկ բանաձևը հեռացնում է բծերը եւ հոտերը եւ ապահովում լվացքի մեքենայի հիգենիկ մաքրությունը։ 5 անգամ ավելի լավ հեռացնում է տհաճ հոտերը։ Փորձեք Նոր Persil Gel-ը։ Դիմավորիր նոր կրեմ ներկ պալետից։ Խնամքի բազմաֆունկցիոնալ բանաձև, ներկելու ընթացքում եւ ներկելուց հետո։ Կայուն եւ հագեցած գույնի համար։ Պալետ, համար 1-ը Եվրոպայում։ Բայարսկե, երբ խոհանոցում, տոն է։ Փորձեք նոր լվացքի գելը, Savex Premium-ը, ավելի հզոր է, քան երբևէ, գունավոր յուղոտ բծերի դեմ, և տալիս է լվացքին էլ ավելի փայլուն տեսք։ Savex Premium, պարզապես կատարյալ է։ Երեխաների համար մանդուկները մեծ նշանակություն ունեն։ Հենց նրանց համար է ստեղծված Kinder շոկոլադը՝ նուրբ կաթնային միջուկ պատված կաթնային շոկոլադով։ Այն պահերի համար, որոնք վայելում եք միասին։ Kinder շոկոլադ, երբ ամեն մի մանրուկ անչափ կարևոր է։ Հնչում է ազդանշանը։ Առաջին արվածը գնաց։ Ինչպիսի խելահեղ պայքար։ Tomato Festa ավարտված է, իսկ լավագույն լոլիկները մենք պահել ենք Primo Ketchup-ի համար։ Եթե համեղ, միայն Primo։ Գտնել ամենաարագ երթուղին մինչև երթուղին երթուղին գտնված չէ։ Ոչ ոք հասնելի լավ չի հասկանում, քան ացեցեն երակիազդեսությամբ։ Մինչ դուք զբաղվում եք գործերով, հազով կզբաղվի ացեցեն։ Մեր տանը կիրակի օրերը նման են իրար։ Հայրիկը պահմտոցի է խաղում ինձ հետ։ Լիզան օգնում է մաքրել սեղանը։ Իսկ մայրիկը, մայրիկը մեզ ուրախություն է պարգևում։ Տոֆիֆիի հետ, չէ՞ որ Տոֆիֆին ամբողջ ընտանիքին ժպտալու 4 պատճառ ունի։ Փափուկ կարամել, ամբողջական պնդուկ, կրեմային նուգա եւ սքանչելի շոկոլադ։ Ինչու ամեն օր չի կարող կիրակի լինել։ Այնքան ուրախություն կա Տոֆիֆիում։